Լեռնային Ղարաբաղի հակամարտության ցանկավորումը հետ խորհրդային տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնության առաջնահերթություններից է։ Հենց այս համատեքստում Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը կարևոր է համարում Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ ԵՀԿՄԻՍԿԻ խմբի երանախագահող երկրներից մեկը։ Այդ դերում ռուսական կողմը ոչ միայն հավաքական ջանքերը գործադրում միուս համանախագահների հետ, այլև ձգտում է հավատարի ունալ Ղարաբաղի քննի վերաբերյալ։ Համանախագահների որոշումներին առաջ քաշել նաև սեփական նախաձեռնությունները, հաշվի առնելով հատուկ կապերը Հայաստանի ու Ադրբեջանի հետ։ 2009-ից ոչ ավելի, 2011 թվականին իրականացված աշխատանքն իսկապես շատ ինտենսիվ էր։ Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները հանդիպել են մոտ 10 անգամ։ Лаврова حصل на 2011 թվականի Կազանի գագատնաժողովի մասին շատ տերն էին սպասում որ այն կարող էր բեկումնային լինել հակամարտության կարկավորման հարցում սակայն հենց այդ գագատնաժողովի ընթացքում առաջացան նոր հարցեր ու խնդիրներ Հերթական հանդիպումը, որը նախատեսված էր Կազանում, իսկապես ցույցեր տալիս լուրջ դրական արդյունքներ ակնկալել, քանի որ Փաստաթղթերի նախագծում, որոնք Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի Համարណխագահների աջակցությամբ, մշակել են ռուսական կողմը, մեր ընկալմամբ հավասարակշռված հաշվիային հաշվի առնվել Երևանի եւ Բաքվի բոլոր մտահոգությունները։ Սակայն հենց Գագատնաժոգովի ընդասցումի հայտեկան հավելյալ հարցեր եւ մեկնաբանություններ այդպես պատահում է։ Մենք դա առընդնակի ողպերգություն չենք համարում, աշխատանքը շարունակվում է։ Բաքվի արձագանքները դրան հաջորդած ժամանակահատվածում նախագահների նախարարների մակարդակով եւ բարբերաբար տարածաշրջան Երևան-Բաքու-Ստեփանակերտ աիցելու խամանախագահների հետ հանդիպումներում շփումների ժամանակ։ Համոզված է այդ տարիներին կատարած ովորե աշխատանք զուրցի անցել։ Այդ ընթացքում առաջացել են նոր գաղափարներ, որոնք հիմա համանախագահները առաջ են քաշում կողմերի հետ շփումներում։ Ամենակարևորը անվստահության հաղթահարումն է, որը երբեմն իհայտ է գալիս բանակցությունների ժամանակ։ Հարկավոր է կենտրոնանալ իրատեսական պրագմատիկ նպատակների վրա, որոնք բավականին շատ են։ Բավական է միայն դրանք հանձնել թղթին։ Թեև դե կողմերը կոնցեպտուալ առումով համաձայնում են դրա անհրաժեշտության հետ, սակայն երբ ամեն番 հստակ ձևակերպումների մեջ է, է մտնում, ինչպես լինում է, այլ իրադրություներում իհայտ են գալիս բարդություններ։ Կարծում եմ, որ մենք կշարունակենք դրանք հետևողականորեն հաղթահարել և հասնել արդյունքների։ Հարցազրույցի ընդհացքում անդրադարձ է եղել Ռուսաստան-Հայաստան գործակցության ամենատարբեր ոլորտներով՝ տնտեսականից ոչ միայն հումանիտար, ռազմատեխնիկականից ոչ միայն արտաքին քաղաքականություն։ Հայ-ռուսական երկկողմ հարաբերություններում վերջին 10 տարվա ընթացքում արկայ է բավական կայուն وراկյալաց։ Հասանագրել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը։ Միայն անցյալ տարվա ընթացքում ապրանքաշրջանառությունը հասել է 1.750 միլիարդ դոլարի։ Անդրադառնալով ևևի քաղաքականության այնը միաժամանակ ԵԱՏՄ-ի և եվրամիության հետ հարաբեր То, что Армения настояла. Այն որ Հայաստանը պնդեց ԵՄ-ի հետ այնպիսի հարաբերություններ ունենալ, որոնք որպես ձերբերված փաստաթղթերի բաղկացուցիչ ներառում են այլ ինտեգրացիոն գործընթացներում Հայաստանի իրավունքների եւ պարտավորությունների ճանաչումը, դա կարծում եմ ճիշտ ուղղությամբ առածքային է։ Անկասկած, որเปզի ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի, ոչ էլ Արևելյան գործընկերություն անունը կրող ԵՄ-ի ծրագրի մասնակիցների իրավունքները չե ոտնահարվեն, որเปզի նրանց շահերին վնաս չհասցվի, շատ կարևոր է որ ԵՄ-ն հրաժարվի կամ կամ արատավոր դրամաբանություն Կարծում եմ, որ սա հենց առաջին քայլն է, քանի որ կյանքը կստիպի մեր եվրոպացի գործընկերներին աշխատել ԵԱՏՄ-ի հետ, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի հետ, որն ի դեպ ինչպես եւ Հակը այս փուլում Հայաստանի հանրապետության քաղաքացի է գլխավորում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքական գերատարության ղեկավարը Լավատեսը ԵԱՏՄ-ի եւ ռամիյացի ապագահարաբերությունների հարցում, թեև այդ ապագա մոդ չէ, սակայն կյանքը կստիպի աստիճանաբար միմյանց ինտերակցիա կլ։ Հայկական ԶԼՄ-ներին թված հ